Բայդենը ստորագրել է ռուսական նավթի ու գազի ներմուծումը արգելող օրենքը։ ԱՄՆ նախագահը Բայդենը ստորագրել է օրենքներ, որոնք արգելում են էներգակիրների ներմուծումը Ռուսաստանից եւ դատարեսնում են արգելքներ արաբերությունները Ռուսաստանի եւ Բելարուսի հետ։ Հայտնում է Սպիտակտան մամուլի ծառայությունը։ Բացի այդ, Բայդենը հրամանագիր է ստորագրել, որը արգելում է ԱՄՆ քաղաքացիների ցանկացած ներդրում Ռուսաստանում։ Ամենajoւուրտը եւս մեկ հզոր հարված կասցնի Պուտինին ռազմամեխինային։ Այսքանով մենք Պուտինին ել ավելի մեծ ցավ կհաճառենք, ավելի վաղ հայտարարել էր Բայդենը անառադարնալով սահմանափակումներին։ Քլինտոնը հայտարարել է, որ առաջարկել է Յելսինին եւ Պուտինին Ռուսաստանի անդամակցությունը ՆԱՏՕ-ին ԱՄՆ-ի նախին նախագահ Բիլ Քլինտոնը հայտարարել է, որ առաջարկել է Ռուսաստանի Դաշնությունը մասնավորապես նախագահներ Բորիս Յելցինին և Վլադիմիր Պուտինին անդամակցել ՆԱՏՕ-ին։ Այդ ողջ ընթացքում մենք ցանկ ենք ողնել ՆԱՏՕ-ի դռները Ռուսաստանի համար։ Ես դա հստակ առաջարկել եմ Յելցինին, իսկ հետո նրա իրավահաջորդ Պուտինին, - ասել է Քլինտոնը։ Հայտնում եմ դա Ատլանտիկա Բացի այդ, Քլինտոնը հերքել է կնարկումները այն մասին, որ Վաշինգտոնը անտեսել անհարգալիք վերաբերմունք է ցույց ցուցաբերել ցուց, եւ փորձել է մեկուսացնել Ռուսաստանին։ 2022 թվականին Պուտինը հիշել էր Բիլ Քլինտոնի հետ 2000 թվականի հանդիպումը։ Նրա խոսքով, երբ ամերիկացի գործընկերоቿ հարցրել էր, ինչպես կազմակերպի Վաշինգտոնը Ռուսաստանի ՆԱՏՕ մտնելուն, Քլինտոնի արձագանքը եղել էր շատ զուսպ։ Հայոց լեզվի Պատմության ամբիոնի դոցենտ Նարինե Դիլբարանին գրառումը՝ չլռել, պայքարել, դիմադրել, ճանաչել Արցախը։ Երեք ազատություն խորհրդանշական անոնակրող ՌԿ Հրապարակած Քարտեզից եւ ապաներողամտություն հայցող Նյութից հետո իբրև իրենց ղաղակականությունը չի արտահայտում Ադրբեջանի կազմում Արցախը պատկերած Չարաբաստիկ կեղծագարտեզը բազմանշանակ մի բառել կար ժերուցան մեջ անավարտ էր ողջ դիշեր մտածում էի ճիշտ էր فروյդը ոչինչ প্যাথական չի լինում հատկապես հայոց աշխարհում 2018 թվականի գառնանից հետո প্যাথական չէ ռկ կն հետևողական նյութեր էր տարածում արցախ-ռուսաստանի դաշնության կազմի մեջ ներառելու դիպվացային մեծամասնության հետ բացարձակ կապ չունեցող դավադիր քաղաքականապես անհետ-հետ իրավական անհիմն մտադրությունների մասին որ հայաստանում վհատ ընկճվացություն հիաստապություն առաջացնեն արցախը պաշտոնապես heroku այդ հերթական դավը որը նաև հայաստանի հանրապետության քաղաքական հայտնի աղա դերի ներկայացուցիչները Արցախի դերոշը դաթար են կրեմլի հետ կապել եւ ցնցվել։ Երեկվա Բրյուսելային հայտարարության կեղծ բովանդակությունն էլ վկա, հայաստանում նպատակասլաց ցորցում են Արցախը եւ հայաստանի հանրապետության հարակից մնացյալ տարածքները ադրբեջանին հանձնելու մեզ անհայրենիք թողնելու քաղաքական ծրագրի լուրջ ուժեր, որոնք 5-րդ ուրացող Շարասան հարմարվողական խեղճ ու կրակների միջոցով շարնակում են տեղակատվական ու ուղագի պատերազմը հայկական պետականության դեմ ամենուր։ Փորձագետների նետում ահաբեկում ներշնչում դու ինչ ենք պետություն՝ յո՞ւն եցեք հանձնվեք։ Պայքարելը պետք համախոմբ գիտակցված անձիճում։ Ինչպես վասնտասն կուսանած նոր կտակարանի առարկանը պարտադրում։ Արդունքացեք, զիվոչ գիտեք զորն եւ ժรรมն։ Գարնանացան սերմածուների լուրջ pakas ունենք։ Երկու ամսից այլևս պետք չի լինի ժամկետը կանձնի։ Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը վստահեցրել է, որ Հայաստանում, թեև ծերմացույի դեֆիցիտի վտանգներ կային, սակայն Ռուսաստանի իդաշնության գործընկերների հետ հաջողվել է այսปային չեզոքացնել վտանգները։ Քերոբյանի խոսքով անվտանգային ռիսկերից մեկը բարենային անվտանգությունն է, և գյուղացիները որքան հնարավոր է մեծ ծավալի հողատարած պետք է մշակեն։ Որքան շատ հող մշակեն, այնքան շատ օգուտ կունենան, ասել է նախարարը վստահեցնելով Ապրանքը լավ գնով անպայման կվաճառվի։ Այս առընչությամբ Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարար Գառնիկ Պետրոսյանը առաջին լրատվականի հետ զրույցում նշեց, շատ զարմանալի է, որ այդպեսի պատասխանները են հնչում բարձր պաշտոններ զբաղեցնող մարդկանց ոլորդի, որովհետև արդեն վաղուց ժամկետները անցած կլինեն եւ ծերմացուի կարի քելջի լինի։ Այսուհետ շատ մեծ պահանջարկը Գարդանացան գարու ծերմացուի։ Ինչպես կարող են չեզոքացնել այդ ռիսկը։ Որտեղից։ Ինչ ճանապարով։ Կոնկրետ իմ mecknabanությունները միշտ օկնելու հուժելու միտում ունեն։ Ես բացարձակապես ուրիշ նպատակներ ճեմ հետա։ Բազմիցս ասել եմ, որ մենք Գարդանացան ծերմացուների լուրջ պակաս ունենք հանրապետությունում։ Այստեղ նաև խնդիր կա, որ դերևս ծմրան ամիսներին խոսակցուններ էին շրջանառվում, որ կառավարությունը պետք է որոշակի քայլեր ձեռնարկի սերմացուների ձերբերման հարցում, սակայն դա այդպես էլ տեղի չունեցավ, եւ մի շարք տնտեսվարողներ, որոնք պատրաստվում էին սերմացու ձերբերել, դրսից ներգրումներ կատարել անորոշության մեջ գտնվելով, նրանցի շատերը այդպես էլ չկարողացան այդ զերմացում ձերբերել որ գոնը կարող են թեկուզ բարձր գնով վերել եւ խնդիրը ինչ որ ձեւով լուծել ես շարունակում եմ պնդել որ մենք գառնանացանի ցավալների կրճատում են արձանագրելու ցավով դա եմ նշում բայց դա այդպես է առանձնահատկնալով նրան որ էկոնոմիկայի նախարարը արդեն երկրորդ անգամ հայտարարել է որ, որ յուղատնտեսական մթերքների գները աճելու են եւ հորդորում էր յուղալզիներին օգտագործել հողատարածքները նախքին փողնախարարը ասաց Արդեն ստարական հաշվար կատարելու հայտարում են։ Հասկացան գները բարձրանալու են, իսկ ովև է մեկը չի աշվում, իսկ ինքնարժեքը մի ուղացու ծախսերը ինչքան ով են ավելանալու։ Եռակի բարձացել են պարարտանյութերի գները։ Այսօր պարարտանյութել չկա, գյուղացին անորոշ վիճակում է։ Շուժ կրկնակի թանկացել է դիզվառելիքը, սերմացումն էլ է թանկացել, թունա química-ներն էլ են թանկացել, ինչպես են եգամուտները ապահովելու։ Պետք է շատ մտածված ձևով հաշվարկները կատարեն, ճիշտ megennabanutyunner անեն, իսկ եթե չեն անում որևէ բան, թող չանեն, բայց չի կարելի ուղակի գողացում զայրացնել։ Ինչ վերաբերում է Պնմանը, թե այդքան էլ մեծ խնդիր չի, որ Գառնանացանը ուշացել է, Գառնիկ Պետրոսյանը ասաց։ Կա հաշվարկ, թե քանի հեկտար ավել կամ պակաս կցանվի Սերմացուի պակասի պատճառով։ Պետք է ճարս ու հստակ խոսել։ Այո, Այսօր կառավարությունը չի կարելի մեղադրել, որովհետև ընդհանուր առմամբ մենք տեսնում ենք աշխարհում ինչ է կատարվում, Ռուսաստանում, Ուկրաինայում ինչ է կատարվում։ Այդ ամենը շատ լուրջ ազդեցություն են ունենում մեր տնտեսության վրա։ Սրանից ովևէ իշխանություն չի կարող խուսափել, բայց գոնե այն քայլերը, որ կարելի էր տեղում կազմակերպել ու իրականացնել, դրանք պետք է արվեին։ Իսկ այսօր Վերացական ասել, թե խնդիրը լուծված է, հաղթահարված է, այդպես չէ։ Ավելի լավ ավել է լռել, ոչինչ չասել, քան նման հայտարարություններ անել։ Նախորդ տարի երաշտեր Եվգաննացանի մշակաբույսերի բերքը շատ ծած էր։ Շատ տարածներում Գառնանացան գարու ցանքեր ուղակի չեն հնձվել, բերքը հավաք չի կատարվել, որովհետև բերքը այնքան քիչ էր, որ կատարված ծախսերը անհամարժեք էին սпасվող արդյունքին։ Եթե ելքը քիչ է եղել, սերմացունըլ է քիչ ստացվել, հետևաբար գյուղատինել չէր կարող սերմացույի բաժաներ ունենալ կուտակած։ Շատ փոքր կանաչուններ առանձին տնտեսություններ իհարկե ունեն։ Եթե ուզում եք ցանկա տարածունել ավելացնել երկրում, ուրեմն պետք է հստակ քննիրը ձևակերպել եւ փորձել հասկանալ, թե այդ խնդիրը լուծելու համար ինչ խանգարող հանգամանքներ կան կամ ինչ քայլեր պետք է իրականացնել, որ այդ խնդիրը լուծվի։ Հայտարեցնա։